Գորիսի աշխատույթի կենտրոնի տնորինն աշխատակիցերին հարկադրել է մասնակցել Հայաստան Դաշինքի քարոշչությանը, քրեական գործն ուղարկվել է դատախազին։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն ավարտել է Գորիսի Գուսանաշոտ աշխատային կենտրոնի տնորենի կողմից կենտրոնի աշխատակիցերին Հայաստան Դաշինքի նախընտրական քարոշչությանը մասնակցել ստիպելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչության Գորիսի քնչական բաժնում իրականացված բազմակողմանի քննությամբ արձվել եւ հիմնավորվել է, որ 2021 թվականի հունիսի 7-ին Գորիսի համայնքապետրանի յենթակայությամբ գործող Գուսանաշոտ մշակույթի կենտրոնի տնորենը նույն կազմակերպության աշխատակիցներին հրավիրել է ժողովի, որի ընթացքում հայտարարել է Հայաստան-Դաշնքի անդամների կողմից Գորիս կատարվելի գայթի մասին եւ օկտագորցելով իր պաշտոնյական դիրքերը, ինչպես նաեւ նշված կենտրոնի աշխատակից քան մեջ գտնվելու հանգամանքը գրադարանավարին եւ մյուս աշխատակիցներին հարկադրել է մասնակցել նշված դաշինքի կողմից Գորիս համայնքում կազմակերպած նախընտրական հարօտչությանը։ Այնուհետև 2021 թվականի հունիսի 15-ին ժամը 12-ի սահմաններում Մշակութային կենտրոնի տնորենը նույն կազմակերպության հանգարանի դիմաց հանդիպելով գրادرանավարին եւ տեղեկանալով որ վերջինը սպասprintStackTraceում է մասնակցել Գորից քաղաքում տեղի ունեցող քաղաքացիական պայմանագրի կուսակցության խարوشությանը խոչընդոտելը նրան մասնակցել նշված կուսակցության հանրահավաքին սպառնալով ազատել աշխատանքից Ձэрเปրված բաբարար ապածուցների համակցությամբ մշակույթի կենտրոնի տնօրենին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 149.1 հոդվաទី առաջին մասի առաջին և երկրորդ կետերով եւ նրա նկատմամբ որպես խափանמר միջոց է |"); կիրառվել կալանավորումը Նախաքաննությունն ավարտվել է եւ քրեական ցորը մեղադրական եզրակացությունը հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել է դատարանական հսկողություն իրականացնող դատախազին Ծանոթոն։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղքանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չի Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճերով։ Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրում է Սիրում եմ խոսել փաստերով, իսկ քաղաքականության մեջ չեմ հավատում պատահականություններին։ Երեք, երբ վարչապետ աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանի փոխարեն նշանակեց իմ կողմից շատ հարգված Արայիկ Հարությունյանին, ես սկսեցի մի քիչ վելուցել. Ինչու է աշխատակազմի ղեկավար նշանակվել Արսեն Թորոսյանը։ Եվ ինչու նրան փոխարինողը եղավ Արայիկ Խարությունյանը եւ եկա այն եզրահանգման, որ Նիկոլ Փաշինյանը հзոր ռազմավարագյական քայլը կատարել՝ master class այժմ փաստացի արձանագրենք այն, որ 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունն ունենալով 12 նախարար, Արսեն Թորոսյանը եւ Արայիկ Խարությունյանը եղան այն, այն միակ նախարարները, որոնք իրենց նախարարության մեջ, մեջ մաքսիմալ կադրային ջարդ իրականացրեցին եւ Սերժ Ռոբական ռոպոգանդայի զոհը դարձան։ Վարչապետը գնահատեց նրանց աշխատանքը, ընդունես նրանց հմտությունները, Եվ որոշում կայացնելու հմտությունները ուստի չեմ համարում, որ Սազուգա դիպուտուներ, այո, նորից եմ ասում, 10 նախարարներից միայն Թորոսյանը եւ Հարությունյանն են, են եղել այն նախարարները, որոնք մաքսիմալ կադրային ջարդ են իրականացրել, բայց ծիրախ դառնալով Սերժ Ռոբական դաշնակցության պրոպագանդայի։ Այժմ այս ամենի հետ մեկտեղ իմ անձնական կարծիքն ու ցանկությունը հայնելով կուզամ ասել, որ այո, շատ-շատ կցանկանայի, որ նման խոհեմությամբ եւ դրամաբանությամբ Նիկոլ Փաշինյանը Հայկ Սարգսյանին նշանակեր տարածքային առավարման նախարար, Հանդուրժalthavish-ը ես իրեն անվանել եմ Միակ ոչ թավշա Իմքայլականը։ Այսօր եթե նման բան տեղի ունենա եւ Հայկ Սարգսյանը նշանակվի տարածքային ղեկավարման եւ զարգացման նախարար, ապա համոզված եմ, որ փողպատե սկզբունքը միանգամայն համապատասխանում է Հայկի ղորձལ་ա wołջին։ Նա հանդուրժող չէ, նա իսկական հեղափոխական է եւ նրա համար ոչ մի յուղապետ եւ մարսպետ չի կարող խաղեր տալ։ Որ անկախ նրանից, որ յուղապետը ընտրվել է Տիմով, Հայկ Սարգսյանը նրան կկարողանա ուղարկել Աշոտյանենց տուն։ Միաժամանակ գլուխ ռոպոգանդան շատ է փորձել վարկաբեկել բայց անզամ ճանաչելով նրան վստահեսնում եմ որ նա 100% համապատասխանում է տվյալ մայց անոն արդարության նշան որ արայիկ հարությունյանը համեմատության մեջ գերազանցել է արսեն թորոսյանին երկու-երեք անգամ կադրային ջարդով մեկ варіքյան չեմ ասկացում որ արայիկ հարությունյանի քաղաքական կամքը կուգեկցի իրան պաշտոնավարման միջև վերջին варіանը առողջ եղեք գնահատեք լավ մարդկանց իրականությունը նայեք բաց աչքերով եւ դուխները տեղը հդմներն էլ մի մոռացեք Փայլակ ուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է Բոլորի կողմից քննարկման թեման է դարձել Քոչա Սերժա ដաշնակների կողմից սահմանադրական դատարան ներկայացված դիմում բողոքը, կապված հունիսի 20-ի կայացած ընդրյութուններում իշխանության կողմից թույլ տրված բազմաթիվ խախտումների վերաբերյալ, երբ բոլոր խախտումները կատարվել են հենց ինձ կողմից։ Իսկ ինչու են դիմել սահմանադրական դատարան, երբ նրանք շատ լավ գիտեն, որ 1995 թվականից 2018 թվականներին սահմանադրությունը ցարայելը ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիոն, այլ իրենց կողմից անօրինական ճանապարով իշխան ության բռնազավթումն օրինական ճանաչելուն եւ իրենց ոհմակի բռնությունները կոչկելուն հարցս սուղում եմ ցինիկ դիմումատերներին ձեր ընտանիքի անդամների հարևանների բareգամների հետ հավաքվեք եւ ձեր իսկ վեհափառի ներկայությամբ երթվեք եթե հայ քրիստոնյա եք ու մի փոքր սրբություն է մնացել ձեր մեջ չնայած կասկածում եմ առաջին հայաստանի հանրապետության քաղաքացին Քոչին եւ Սերժին նախագահ ընտրել է թե ոչ Երկրորդ Հայաստանի Հանրապետությունը օրինական ճանապարով ժողովրդի կողմից ձևավորված ազգային ժողով բացառությամբ 1999 թվականին ունեցել է, թե ոչ։ Երրորդ Սահմանադրական փոփոխություններին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մասնակցել է, թե ոչ։ Այ անբարոյականներ, այլ ուրեք դիմել սահմանադրական դատարան։ Լավ իմանալով որ ժողովուրդը զեզանից զսվում է, ի՞նչ դուք նրան ասում եք։ Ժողովուրդ ջան, ուստի ուշադրություն մի դարձրեք դրանց կողմից արված այդ անհեթեթ քայլին, հատկապես իրենց շահերը պաշտպանող, անչափահաս ոմն իրավաբան Արամ Վարդևանյանի զառանցանքերին։ Այսօր մենք ունենք ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողով, որին ժողովուրդը տվել է բոլոր իրավունքները նոր իրավական ժողովրդավար հայկական պետություն կառուցելու համար, որտեղ պետք է գերիշի օրենքի եւ իրավունքի ղերակայությունը, վստահ եմ մենք հստակ եւ հաստատուն զած իրավական պետությունը նրանք այսօր հոկեվարքի մեջ են եւ շատ շուտով իրար են հոշոտելու դա է 마ֆիայի օրենքը եղեք առողջ զգոն եւ միասնական մենք ժողովուրդն ենք տերը մեր երկրի վահագն վաչագանի աբգարյանը պետական ապահովության բաժնի Հայաստանի հանրabspathության Էդգարդ Էֆիկի Վաղդասարյանը, պետական պահպանության ծառայության ավագ տեսուչ խոգնդաբեր։ was Andrushi Mathevosyan petakan pahrbanitsyan tsarratsyan avtodestitsyan pet Mayov Doran Marathani Sawek Razniki Bangoyan Kita akan melakukan santai dan kita akan